հոն երիտասարդ, որպես բանական մարդ, բանական մարդու խնդրում եմ պատասխանել։ Եթե ձեզանից խնդրեմ 320,000 դրամ մինչև վաղ առավոտ, ինչի պետք է այս դա բանկով, ինչի պետք է այս բանկով միջոցով փոխանցեք։ Որովհետև ինձ մոտ 320,000 չկա, ես իմ մոտ կա, եթե դուք ինձ 320,000 դրամ հաստատեցիք հակառակ, ասեք ինձ, վճարեք, ինձ մոտ չկա, ընդամենը 6-7,000 դրամ, հա։ Ես կասեի հեռախոսով մի հատ քարտի համար ինձ բան ուղարկի կամ հաշվի համարը 5 վայրկյանում կնստեք ձեր հաշվը։ Շատ լավ, ես ունեմ, եթե դուք ինձ 300,000 դրամ, շատ դուք դրանով կանեիք շատ ավելի գործարքներ, քան կանխիկը, որ ձեզ տայի, որովհետև կարող հաջորդ պահին գողանային, դա կանխիկը դեզ տանուն էլի։ Կարող է, կարող է շալավարը սա հաջորդ պահին գողանան։ Եթե դուք ինձ 320,000 դրամ ուզեք մինչև վաղը առավոտ, որպես բանական մարդ, բանական մարդ, ինչի՞ էս դա պետք է տամ բանկի միջոցով եւ բանկին փող վճարեմ դրա համար։ Դա բանկի միջոցով չեք տալիս, ձեր հաշիվ, այսինքն ձեր գրպանից, իմ գրպանին եք փոխանցում էլեկտրոնային միջոցներով։ Որը կանխիկացնելու համար բանկին փող եմ տալիս։ Որ չեք տալիս։ Որ չեմ տալու։ Դա մասը։ Հասկան, եթե բանկին, ես բանկին կանխիկ հաշվում փող եմ Հայաստանում կանխիկացնելու համար չեմ տալու։ Հայաստանի Հանրապետությունում փոխանցումները եւ կանխիկացումը անվճար է։ Հասկան, որ գնամ բանկի ձենան փոխանեմ անվճարա։ Դրամը, այո։ Եթե կանխիկ չինես դեմ մաշվում։ Եթե ձեզան փող կգանձեն, խնդրեմ տեղեկացնեք։ Լավ, երկրորդ հարցը։ Եթե 20,000 գրավատնից մարդիկ փող չվերցնեն, չանեն 20,000 դրամը։ Հասկան, 20,000 դրամից ավել պետք է լինի բացառապես անկանխիկ։ Այլ ընտրանքը գրավատներին ի՞նչն է մնում։ Անկանխիկ վճարելը հաշվում։ Կամ բանկերը։ Ոչ, գրավատները, գրավատուն ունի իր հաշիվը, իր գրպանը, իր գրպանը, դուք բանկը այդտեղ միջնորդա, որից է բանը, էլեկտրոնային վճարման դեպքում բանկը ընդհանրապես մի հատ �ալգորիթմ է, դու մի գրպանից, մյուս գրպանից, գրավատունը իր հաշվից փոխանցում քաղաքացու հաշվի, ու ցանկալի կլիներ այդտենց անել, որովհետև հանցագործությունները իհարկես կանխեինք, դրա համար ենք մենք դժկամությամբ ընդունում գրավատների առաջարկը։ Բայց հասկանում ենք վիճակը, որովհետև կա այն հաստակ, որ գիշերվա ժամերին մարդիկ դեղ են գնում կամ շատ հրատապ ծախսեր կարա լինի, այն գումարի մասին, որ խոսքը դնում է, կարելի է հանդուրժողական լինել։ Եթե դա ծախսերից։ Լավ, ես մյուս հարցը։ Պետական եւ տեղական բյուջեների ձևար են, այսինքն եթե մարսպետան մարդիկ օրինակ գալիս են եւ իրանց մարսպետը սոցիալական աջակցություն ա տրամադրում, մարսպետը դիար հիմա չգիտեմ ինչքան է ժամանակին որոշակի գումար հատկացված, դա ի՞նչ տրամաբանություն ունի բանկի միջոցով անելը։ Հետեւյալն է, ցանկացած պետական ծրագրի, պետական ծրագրի տրամաբանություն հիմա պարտադրված չի, վաղը պարտադրված ալնել։ Պարտադրված չի, բայց որպես կանոն այդպես էլ կա, այդ թվում նաև կենսաթոշակների մասով ազգային ժողովը հստակ դիրքորոշում իր արտահայտել է, որ անկանխիկ է, դա ամենածայրահեղ դեպքն է սոցիալական վճարների, սոցիալական ապահովության, մնացած բոլոր ծառայությունը, եթե կենսաթոշակների վճարում պիտի լինի անկանխիկ, մնացած գործակների մասով տրամաբանությունը պարզ բխում է, որովհետև դա հաշվետվողականություն է մցնում, դա մցնում է ըստ էության միջոցների հետադարձ կապի այդ վճարների, նաև արդյունավետությունը վճարները, որ այդ մարդուն են հասնում, ոչ թե կանխիկով այլ մարդուն, որ այդ անձի հաշվին է մտնում, կամ իր այսպես ասած wallet-ին, էլեկտրոնային փողի հաշվին է մտնում, դա ակնհայտ է, որ այդ մարդն է ստանում այդ փողը և վերահաստատում է, որ այդ փողին կստացավ։ Իսկ եթե թույլ ես տալիս մի ինչ-որ ասենք չինովնիկ այդ փողը կանխիկով վճարի, աստված գիտի այդ փողը ուրա գնում, ոնց է պատտվում եւ այլը, եւ փարկաստու դեպքեր էլ կան, քրական գործեր կան, պետք է չի դրա մասին շատ բացատրել։ Այսինքն եթե թոշակառուն գար կամ որևէ մեկը սոցիալական աջակցություն ա խնդրում, մարսպետի փող, մարսպետի ստորագրությունը կոմիտե կանթանապես հանձնաժողով կա, ստորագրությամբ գնում ա հաշվապահ, ստորագրում ա գանձապահ, ստորագրում ա, աստված գիտի փողը ուրա գնում։ Ուրեմն հետեւյալն է, փողը ուղղված է քաղաքացու և քաղաքացու ստորագրությունն է վերջնական, իսկ բանկային հաշվում ստանալը դա ակնհայտ վերահաստատում է, որ փողը ստացել է այդ անձը։ Իսկ քարտը, որ կարող է լինի կողքի մարդու մոտ, այդ նա չէ։ Դա և նաև անկանխիկը թույլ է տալու, որպեսզի մեր քաղաքացիները դառնան
ֆինանսական աշխարհում ավելի գրագետ, իսկ դա ավելացնում է բարեկեցությունը։ Դրա մասին կան և կիրառական և գիտական վերլուծություններ, այդ թվում Հայաստանի Հանրապետության ֆինանսական համակարգի հետ կապված։ Մարդը, եթե կարողանում է էլեկտրոնային միջոցներից օգտվել, քարտով վճարել, իր հաշվի միջոցով կանխիկը շրջանառել և այլն, և վարկերի նորմալ ճիշտ մատչելի վարկերի հասանելիությունը, իր քնայողությունների կատարելու ուրեմն ունակությունը, ֆինանսական տարբեր գործերի հասանելիությունը դառնում է բազմազան, որը բերիմակավյալ անձի բարեկեցության ավելացմանը։ Սրա մասին աշխարհում այլևս դեպատ Գալուա ու բոլորդ գալու եք ստեղ նստեք, դեռ երեք գործ գալուա ուր եք։ Եկեք հլը դեռ 5 օր գործ ուարկել եմ, հլուր են սրանք, հլը դեռ չգիտեմ, որ կրակի հետ են խաղում։ Ինչ ասեմ, բռնաբարեք արդարադատությունը մինչև վերջ, ընկերներ, ուղղակի հետո չնեղանաք։ Ձեզ բարի ծառայություն, լավ օր, լավ տրամադրություն։ Սիրելի հայնակիցներ, ինքներդ տեսաք, իմ մտահոգությունները արդարացված էին, և այս շենքում սպասել, որ Հայաստան Հանրապետության քաղաքացիները ստանալու են արդարադատություն, չի լինելու։ Այժմ երևի թե իմ համակիրների, իմ գործընկերների համար հայտարարություն անենք։ Սիրելիներս, արդեն գիտեք թե ինչ եղավ, սա էր պատճառը, և ես զգում էի, պատահական չէր, որ կոչ արեցի, չէ, շնորհակալություն, մի մտածեք, սա էր պատճառը, որ ես բոլորից կոչ արեցի, որպեսզի այսօր միանաք այս հայտարարությանը, այս ֆարսին, որովհետև ամեն ինչ շատ տեսանելի էր, մեկ ամիս ձգձգել գործը և թույլ տալ, որ նման ավարտ ունենա, բնականաբար հենց այնպես պատահական չէր, և մենք դեռևս կսպասենք իհարկե հասկանալու համար, թե դատավորներից ով ինչ է ուրեմն քվեարկել, տեսնենք, հասկանանք, թե ձայները ինչ